Ես կարծում եմ այն ինչ տեղի ունեցավ 3 երեկոյան եւ գիշերը ըստեյության արձագանքներ այն ամենին ինչ տեղի ունեցել այս ժամանակահատվածում։ Խոսքը ոչ միայն վերաբերում է նրան, որ մի ոճրագործ գրեթե մի գերդաստանի ծուխ վերացրեց, այլ խոսքը գրում է նա մասին, որ երկարաժամկետ կտրվածքով քաղաքացիները իրենց խնդիրները չեն կարողանում լուծել եւ փորձում են ինչ որ երկել գտնել արդեն նույնիսկ ինքնաբուխ ձևով։ Ընդ որում, եթե օբյեկտիվ ենք նայում, մեր քաղաքացիները կորցրել են իրենց սոցիալ-տնտեսական իրավունքները, մեր երկիրը կորցրել է իր ազատությունը, կարելի ասել անկախության վերջի փշրանքներն է մնացել։ Եվ մեզ չես մնացել, հայերիս, Հայաստանում բնակողներս չէի մնացել, այլ բան, քան մեր արժանապատվությունն է։ Եվ հիմա ըստ էության նաև արժանապատվությունը մեր ձեռքից փորձում են վերցնել։ Եվ մեր քաղաքացիների այդ բողոքի ճիճը բառի զուն իմաստով հենց այդ վերջի փշրանքները գոնե պաշտպանելուն միտված քայլերն են։ Ցավոք սրտի իշխանությունները երկարաժամկետ կտրվածքով միշտ փորձում են ոստիկանության ետևում թաքնել, ոչ թե խնդիրները լուծել, այլ երբ խնդիրը գալիս է, հասնում է այն իրավիճակին, սրանում է, որ քաղաքացին ելում է բողոքի, այդ պահին արդեն սկսվում է ոստիկանության ետևում թաքնելու խնդիրը, որի արդյունքում նորից մեր հայր եղբայրներն են տուժվում, որտեղ այդ բախման արդյունքում և ցուցարարներն են տուժվում, և ոստիկանները, որը որևէ ձևով Հայաստանի համար այսպիսի շքեղություն թույլ տալը ուղղակի որևէ ձևով արդարացված չէ։ Ուստի և այն ինչ որ երեկ տեղի ունեցավ, պատճառը հենց այդ չլուծված խնդիրներն են, այդ թվում արդեն արժանապատվության հետ կապված, Ավետիսյան գերդաստանի հետ կապված խնդիրը։ Տեսեք, ես կարծում եմ, որ այն ամեն ինչ երեկ տեղի ունեցավ, որոշակիորեն սխալ հունով ընթացավ։ Պարզ է, որ որպես քաղաքական գործիչ ես այն տեսակետն եմ արտահայտել, որ Հայաստանին նաև անվտանգության առումը դիվերսիֆիկացիա պետք, մենք չպետք է միայն ռուսական զորախմբի, այսպես ասեմ, քմահաճույքին կամ պաշտպանության տակ լինենք, այլ անվտանգության այլ օջախներ ևս մենք պետք է փնտրենք։ Բայց ռուսական ռազմաբազայի ուղղությամբ 3-4 և 3 հյուպատոսարանի ուղությամբ քայլերը ես չեմ ընդունում, որովհետև հյուպատոսությունը դա այլ պետության տարածք է, և այնինչ տեղի ունեցավ, ես մտավախություն ունեմ, որ իշխանությունների կողմից կազմակերպած սանդրանք էր, որովհետև իշխանության ուղությամբ բողոքը իրենք փորձեցին տանել դեպի ռուսական ուղություն, և ես կարծում եմ, այս դեպքում խնդիրը ոչ թե այն է, որ ռուսական կողմն է այդպես իրեն պահել, այլ խնդիրը այն է, որ մենք չունենք լեգիտիմ նորմալ իշխանություն, որը մտածում է պետական և հանրային շահի մասին, այլ բացարձակապես մտահոգ է իր իշխանությունը պահելու համար, որտեղ ինքը այդ իշխանության հաշվին է դեր հարստացման իրեն մղում։ Հիմա տեսեք, ցանկացած պարագայում, եթե Ռուսաստանը չլինի, Մոզամբիկը լինի օրինակի համար, միևնույն է, եթե դու չունես արժանապատիվ գործընկեր, դու քեզ թույլ ես տալիս նմանատիպ վարքագից։ Եթե մենք ունենայինք արժանապատիվ իշխանություններ, եթե մենք ունենայինք վստահելի իշխանություններ, ժողովրդի կողմից քվեստացած, բնականաբար նա կպաշտպաներ մեր պետական շահը, որովհետև իրավական առումով որևէ խնդիր գոյություն չուներ, որ հանցագործը անպայման Հայաստանի իրավապահ մարմինների ենթակայության տակ լիներ և քննությունը իրականացնեին Հայաստանի քնչական մարմինները։ Կարող է Ռուսաստանի բազայում ինքը ինչ-որ խախտումներ արել է, ոչ կանոնակարգային հարաբերություններ են եղել և այլ, կամ կանոնագիրքն է խախտել, բայց դա ընդամենը ռուս քննիչներին թույլ կտար ներգրավել մեր քնչական պրոցեսում, բայց ոչ հայ քննիչները մասնակցեն ռուսական քնչական պրոցեսում։ Սա մի խնդիր էլ է իր հետ առաջ բերում։ Ցանկացած պարագայում առանց այդ էլ ես չեմ վստահում մեր իրավապահ մարմիններին, առավել ևս չեմ վստահում ռուսական իրավապահ մարմիններին, որտեղ իրենք ևս պետական իշխանական, այսպես եմ, ճնշումների տակ են, կոռուպցիան շատ մեծ ծավալի է, և ես չգիտեմ իրենք ինչ հետևություն կանեն, և ինչ հետևություն էլ անեն, ունիս դա հնարավոր է ամենաոբյեկտիվ քննությունը կատարել, ես չեմ հավատալու, և իմ չհավատալը տրամաբանական է լինելու և հիմնավորված։
Եվ այդ դեպքում ես կարող եմ տարբեր վարկածներ առաջ քաշել, եւ ես կարող եմ չհավատալով դրան իմ վարկածներն առաջ քաշելով իմ հետագա գործնեությունը լինեմ ես հասարակություն, լինեմ ես անհատ քաղաքական գործիչ առաջ տանեմ այդ վարկածի շրջանակում։ Ուստի նաեւ այդ առումով էր խիստ անհրաժեշտ, որ քննությունը տեղի ունենա Հայաստանի իրավապահների հսկողության ներքո։ Երեկվա իրադարձություններից ինձ համար մի տհաճ պահեր գոյություն ուներ, երբ ուղորդումը տեղի ունեցավ ռուսական հյուպատոսյան ուղությամբ, դա այն էր, որ փոխարենը մեր իշխանություններին պատասխանատվության կանչեն, առաջերդին նախագահին, չգիտես ինչու տարբեր պետական մարմինների անուններ տրվում, նույնիսկ դատախազությունը այս դեպքում անելիք չունի։ Ես կարծում եմ, որ դատախազությունը անելիք չունի, որտեղ իրավական շրջանակում ինքը արդեն կբեր էր պարզը։ Խնդիրը քաղաքական է, որտեղ Հայաստանի իշխանություններին հրահանգավորվել է, որ պետք է ռուսական կողմը քննություն իրականացնի, եւ այդ հրահանգը տրվել է մեր դատախազությանը։ Եվ բոլորի համար կարծում եմ ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ իրավապահ ամբողջ համակարգը ստեղության ենթարկվում է բացառապես նախագահին, ոչ ազգային ժողովին, ոչ էլ կառավարությանը, այլ բացառապես նախագահին, եւ փոխարենը նախագահից պահանջեն, որ դատախազությանը հրահանգի, որ համապատասխան ընթացակարգերով հանցագործը հանձնվի Հայաստանի իրավապահ մարմիններին, ես լսեցի արտահայտություններ, որոնք վերաբերում են, որ այս կամ այն գերատեսչությունից ինչ-որ բան պահանջենք։ Ես կարծում եմ, ամենից շատ հստակ է այս դեպքում, կատարվել է ոճրագործություն Հայաստանի Հանրապետության տարածքում, իրավական առումով հայ-ռուսական պայմանագիրը ռազմաբազայի վերաբերյալ կարգավորում է, որ միանշանակ է ռազմաբազայից դուրս հանցագործությունը Հայաստանի իրավապահ համակարգի ներսում պետք է լինի, Հայաստան-Թուրքիա սահմանում տեղի ունեցած ցանկացած իրավախախտում եւս Հայաստանի ընդհատատության դիմույթում է գտնվում, ուստի եւ իրավական առումով պարզ է, որ պետք է Հայաստանի քնչական մարմինները իրականացնեն քննությունը, բայց քանի որ քաղաքական խնդիր կա, այս դեպքում ես կարծում եմ առաջացել է Ռուսաստանի հանձնելու, ուստի եւ մեր քաղաքացիների պահանջը ես կարծում եմ պետք է լինի, որ Հայաստանի իշխանություններից պահանջեն առաջերդին գործող նախագահից, որովհետև ինքն է, որ պատասխան է տալիս մեր անվտանգության համար։ Երեք ցավոք սրտի, չգիտեմ ինչու, ուղությունը գնաց դեպի հյուպատոսարան եւ ոչ թե Հայաստանի իշխանություններ եւ նախագահին պահանջ իր սահմանադրական լիազորությունները իրականացնելու ուղղությամբ։ Անկախնանից, որ ինքը չի ընտրվել, լեգիտիմության պակաս ունի, 13 թվականի ընտրությունները պարզը բոլորիս ինչպես անցել, բայց եթե զբաղեցրել է այդ պաշտոնը, ինքը պարտավոր է մեր սահմանադրության համապատասխան այնպիսի քայլեր իրականացնի, որ իր ժամանակ Հայաստանի քաղաքացու նկատմամբ հանցագործություն կատարած անձը, որը կատարել է այն Հայաստանի Հանրապետության տարածքում, անպայման մեր իրավապահ մարմինների քննության ներքո լինի։